Փաշինյանն ասում է, որ Թուրքիան մեզ համար սպառնալիք չէ։ Համաձայն եք։ Ոչ։ Համաձայն եք։ Ոչ։ Սպառնալիք է։ Ինչով է սպառնալիք։ Երբ ենք մենք թուրքերի հետ նորմալ եղել, որ հիմա լինենք, ազիզ ջան։ Նենց բաներ ենք տեսել, որ հիմա էլ հավատալ չկա։ Խաղաղ ժամանակ այն տղային, որ կացինով սպանել էր, խաղաղ ժամանակ չէր։ Ինչի հավատանք դրանց։ Փաշինյանն ասում է, որ Թուրքիան մեզ համար սպառնալիք չէ։ Համաձայն եք։ Սպառնալիք չէ։ Աղջիկ ջան, դու չես իմանում, որ սպառնալիք է, թե չէ, ես հարցը։ Փաշինյանը ասում է սպառնալիք չէ։ Երբ որ պերեգավորները կավարտի, մենք կիմանանք ինչքանով է սպառնալիք։ Հիմա քանի կա Թուրքիան դարեդար սպառնալիք է, ոնց։ Փաշինյանն ասում է, որ Թուրքիան սպառնալիք չէ մեզ համար։ Համաձայն եք։ Ոչ։ Ինչ սպառնալիքներ։ Ես տենց բաների մեջ ճիշտ ասած չկամ, չգիտեմ։ Փաշինյանն ասում է, որ Թուրքիան մեզ համար սպառնալիք չէ։ Համաձայն եք։ Ես քաղաքականությունից հեռու եմ մնում, որովհետև այդ քաղաքականությունը անբարոյականություն աստ ինձ։ Բայց Թուրքիային սպառնալիք համարում եք։ Բա իհարկե համարում ենք, մեր պապենական թշնամիներն են իրանք։ Իսկ ինչու է Փաշինյան ասում, որ սպառնալիք չի։ Աստված գիտի իր մտքերը, կամ ով է իրան այդ մտքերը տալիս։ Ոչ, չտա Փաշինյանին։ Ոչ մի բանի համաձայն չեմ։ Ոչ իհարկե։ Ինչ սպառնալիքներ կան։ Ամենահզոր սպառնալիքը։ Որ ասեմ այո, կհավատաք։ Իհարկե սպառնալիքը։ Ինչ սպառնալիքներ կարող է լինել։ Դե դարավոր Թուրքիան, Հայաստան թշնամի են, այդ սպառնալիքը։ Իսկ ինչու Փաշինյանը իրեն սպառնալիք չի համարում։ Փաշինյանը, որտեվ իրանց մարդն է, դրա համար չի համարում։